Ընտրություններին ընդառաջ հերթական քաղաքական ուժերն են հրապարակում իրենց ընտրացուցակները, ոմանք էլ հրապարակում են իրենց ծրագրերը կամ առնվազն խոսում են այդ ծրագրերի մասին։ Այսօր խոսելու ենք այն մասին, թե այդ ընտրացուցակներում և այդ ծրագրերում ինչ տեղ ունեն Արցախն ու արցախցիները։ Ողջույն, ես Նորայր Հովսեփյանն եմ, իսկ վերը նշվածը այսօր քննարկվելիք միակ թեման չէ։ Մինչ օրվա թեմաներին անցնելը շնորհակալություն եմ հայտնում իմ YouTube-յան ալիքի հին ու նոր բաժանորդներին, իսկ նախագծին աջակցելու համար շնորհակալություն Իվան Ավանեսյանին։ Այսօր Արցախյան առաջին պատերազմի ամենասև օրերից մեկի տարելիցն է 1992 թվականի ապրիլի 10-ին տեղի ունեցավ Մարաղայի ջարդը։ Արդյոք օրվա արդի որևէ քաղաքական կամ հասարակական կառույց որևէ նախաձեռնությամբ հանդես եկել է, չեմ կարող ասել, չեմ հանդիպել համենայն դեպս լրահոսում, արդյոք թեման պետական մակարդակով որևէ կերպ շոշափվել է։ Դժվար թե Ղարաբաղյան շարժման էջը փակողը անգամ տեսականորեն այս թեմային անդրադառնալու ոչ պատճառ ունի, ոչ էլ հիմնավորում։ Ընտրություններին ընդառաջ Հայաստանի հիմնական քաղաքական ուժերը արդեն փաստացի սկսել են քարոզարշավը։ Եվ այսպես, ով ինչ է խոստանում արցախցիներին, սկսենք քաղաքացիական պայմանագրից։ Ամենատարբեր դեմքերով քաղաքացիական պայմանագիրը ասել և պնդում է Հայաստանից դուրս արցախցիներին խոստանալու բան չունի։ Արցախցիների Արցախ վերադարձի թեման անգամ քննարկելը հայտարարվել է վտանգավոր։ Դեռ ավելին, ինքը Փաշինյանը 3 լեզվով՝ հայերեն, անգլերեն ու ռուսերեն, Երևանում, Եվրոպայում և Մոսկվայում կրկնեց, որ Հայաստանը ոչ միայն վերադարձի հարցը չի դիտարկում իր օրակարգում, այլև Ղարաբաղյան շարժումը չշարունակելու մասին որոշում է ընդունել։ Փոխարենը Արցախից տեղահանված սիրելի քույրերին և եղբայրներին առաջարկում են տնավորվել Հայաստանի Հանրապետությունում, դրան ուղղված պետական ծրագրեր կան, դրանք հավանական է առաջիկայում ավելի կխորացվեն ու կընդլայնվեն։ Այսքանը։ Քաղաքացիական պայմանագրի ծրագիրը խաղաղության ծրագիրն է, այս ծրագրում Արցախի հետ կապված պահանջատիրական որևէ դրույթ փնտրելը լուրջ չէ։ Կարծում եմ լուրջ չէ նաև քաղաքացիական պայմանագրի նախընտրական ցուցակներում արցախցիներին փնտրելը, ու դա մասամբ իր բացատրությունն ունի, ու դա միշտ չէ, որ քաղաքացիական պայմանագրի մեղքն է։ Պատկերացնում եք ինչ պարսավանքի կարժանանա քաղաքական այս ուժի հետ համագործակցող արցախցին։ Չեմ ասում դա լավ է կամ վատ է, ասում եմ այն, ինչ կա, գնահատեք ինքներդ, լավ է թե վատ է։ Դրա համար էլ փաշինյանական թևը արցախցիների շարքում համակիրներ գուցե ունի, բայց բացահայտ դաշնակիցներ կարծես չունի։ Հաջորդը Ուժեղ Հայաստանն է, թեկնածուների ցուցակն արդեն հրապարակել են Ազգային ժողովի ընտրություններին Ուժեղ Հայաստան դաշինքի ցուցակը կգլխավորի Նարեկ Կարապետյանը։ Հրապարակված 36 հոգանոց ցուցակում 3 արցախցի կա, առաջինը 6-րդ համարում։ Սա այս ուժից ունեցած ակնկալիքները հաշվի առնելով բավական լավ դիրք է։ Ցուցակում արցախցիներ կան, բայց Արցախ վերադառնալու կամ Արցախը վերադարձնելու ծրագրեր կարծես չկան այս քաղաքական ուժի ծրագրերում։ Առաջարկում են հաստատվել Հայաստանում ի տարբերություն այս պահին գործող պետական ծրագրերի, առաջարկում են սերտիֆիկատների փոխարեն առանձին բնակավայրեր կամ թաղամասեր կառուցել տեղահանվածների համար։ Խոշոր հաշվով տարբերությունը սա է, մեծ տարբերություն է թե փոքր, գնահատեք ինքներդ։ Հրապարակվել է նաև Հայաստան կուսակցությունների դաշինքի նախընտրական ցանկը, այն գլխավորում է Ռոբերտ Քոչարյանը, ինչպես համոզված են շատերը, ղարաբաղցիների մեջ ամենաղարաբաղցին։ Առաջին տասնյակը եզրափակում է կրկին արցախցի ու կրկին Քոչարյան, խոսքը այս դեպքում Լևոն Քոչարյանի մասին է։ Իսկ 1-ից 10 նկած համարները գրեթե ամբողջությամբ զբաղեցնում են հայաստանյան քաղաքական դաշտի ամենամարտաշունչ ներկայացուցիչները, դաշնակցականները։ Վատն այն է, որ մեր ավանդական այս կուսակցության համար Արցախը դեպքերի մեծ մասում եղել է երկրորդ տեղում Արևմտյան Հայաստանից հետո։ Ի դեպ, սա կատակ չէ, հավանաբար մի ուրիշ առիթով դրա մասին ավելի մանրամասն կխոսեմ։ Իսկ այս պահին պարզապես արձանագրենք, որ հակառակ մարտաշունչ կազմին Հայաստան դաշինքը ևս առաջիկայում Արցախն ազատագրելու ծրագրեր չունի։
Ռոբերտ Քոչարյանը ինքն է ասել, որ Ադրբեջանի հետ պատերազմելու պլաններ չկան Արցախ վերադառնալու կամ Արցախը վերադարձնելու պլանների փոխարեն, կան արցախցիների վերադարձի իրավունքների մասին խոսելու պլանները։ Այսքանը։ Ապրիլի 9-ին կայացավ Բարգավաճ Հայաստան կուսակցության համագումարն ու առաջարկ Հայաստանին ծրագրի շնորհանդեսը ԲՀԿ նախագահի վերընտրվել Գագիկ Ծառուկյանը։ Ընտրություններին ընդառաջ հրապարակվել է թեկնածուների պատկառելի ցուցակը, այն գլխավորում է ինքը Գագիկ Ծառուկյանը, իսկ առաջին տասնյակում հին ու բարի դեմքերն են, ոմանց տեսել ենք ԲՀԿ ցուցակներում, ոմանց այլ քաղաքական ուժերի ու դաշինքների շարքերում։ Եթե դա արցախցիներին լավատեսություն կներշնչի, ասեմ, որ առաջին տասնյակում արմատներով Արցախից առնվազն մեկ գործի չկա, բայց այդ համագումարի ընթացքում հնչած թեզերում Արցախի ու արցախցիների հետ կապված առանձին ընդգծումներ կարծես չկային։ Համենայն դեպս այս կուսակցության պաշտոնական ներկայացուցիչների առանձնացրած, կարևորած սոցցանցերում հրապարակած կետերում Արցախին վերաբերող կետեր չեմ հանդիպել։ Շաբաթվա անակնկալը մատուցեց Փաշինյանը ավելի քան 1 ժամ պատասխանել է լրագրողների հարցերին ու բացասական լույսի տակ չի անդրադարձել Արցախին ու արցախցիներին։ Սա արդեն լավ է։ Գուցե դա նաև հնչած հարցերից էր։ Ամեն դեպքում գլխավոր հարցը ամսվա սկզբին Մոսկվա կատարած այցին էր վերաբերում, ինչ են քննարկել Պուտինի հետ հանդիպման փակ հատվածում։ Փաշինյանը բնականաբար մի 5 րոպե խոսեց ու չպատասխանեց, բայց որպես փոխհատուցում որոշ նորություններ ամեն դեպքում ներկայացրեց։ Ինչ վերաբերվում է տետատետ հանդիպմանը, մենք արդեն պայմանավորվել ենք մեր հետագա հանդիպումների մասին եւ մեր միջոցառումների մասին, բարձր մակարդակով հանդիպում ենք պայմանավորվել, այդ թվում հունիսի երկրորդ կեսին, առնվազն ինչ որ այնտեղ հնչել է, դուք ինձնից այստեղ այս ձևաչափով կամ գուցե այլ ձևաչափով լսել եք, այսինքն զրո նորություն։ Ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ էլի հղում անելով նախկինում իմ առած հայտարարություններին, ներկայումս Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները գտնվում են կառուցողական տրանսֆորմացիայի փուլում, եւ ես այդ process-ը գնահատում եմ դրական, եւ մենք մեր սկզբունքը շարունակաբար պահելու ենք, մենք երկխոսության բարեկամական երկխոսության տրամաբանությունից դուրս չենք գալու եւ շարունակելու ենք այդ ճանապարհով։ Ինչ վերաբերվում է իմ կարծիքին, իմ կարծիքը այն է, ինչ որ ես Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպման ժամանակ ասել եմ, ինչ որ ասել եմ այստեղ ձեզ բոլորիդ, քանի դեռ կա հնարավորություն համատեղել այն քաղաքականությունները, որոնք մենք վարում ենք ԵԱՏՄ եւ Եվրոպական միության ուղղությամբ, մենք այդ քաղաքականությունները կհամատեղենք։ Երբ կգա անհամատեղելիության պահը, մենք կկայացնենք ժողովրդի հետ որոշումներ։ Քանի դեռ այդ պահը չի եկել, ես որևէ լրացուցիչ բան ասելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ռուսաստանի հետ մասամբ առնչվում էր այդ ճեպազրույցում հնչած մեկ այլ հարց, ավելի ճիշտ հարցը չէր առնչվում, բայց պարզվեց պատասխանն առնչվում է։ Ավելի լավ է հարցն ու պատասխանը իրար հետ լսենք, որպեսզի ավելի լավ պատկերացնենք, թե ում մասին է խոսքը եւ ինչպես է Ռուսաստանի հետ կարծես կապ չունեցող հարցի պատասխանը գնում հասնում ուղիղ Մոսկվա։ Դուք ասել եք ձեր ձևակերպման մեջ վերում եմ, վախենամ Սամվել Կարապետյանը մինչև տարեվերջ բոմժ դառնա։ Ինչ նկատի ունեք, սա ունեզրկման մասին սպառնալիք է, թե ինչ, խնդրեմ սա մեկնաբանեք։ Ես տեսա, որ ամենատարբեր մեկնաբանություններ կան, եթե զգացել եք իմ այդ հայտարարության մեջ սպառնալիքի որևէ էլեմենտ չկա, որովհետև ես խոսում եմ, ես չեմ ասում, ես խոստանում եմ կամ ես ասում եմ, ես վախենում եմ, որ այդպես տեղի կունենա, ինչ եմ վախենում, որովհետև կարծում եմ, որով ձեր նշած անձը այն խոստումները, որ տվել է որոշ շրջանակների, որոնք նաև Հայաստանից դուրս գտնվող որոշ շրջանակների, որոնք որոշակի բան ունեն, լծակներ ունեն նաև իր ունեցվածքի վրա, ակնհայտ է, որ ինքը իր ստանձնած պարտավորությունները չի կատարելու
եւ ակնհայտ է, որ այդ ամբողջ ունեցվածքը իր ձեռքից վերցվելու է եւ ես դրա համար շատ ցավում եմ, որովհետեւ չի ուզենա, որ որևէ տեղ հայկական համարվող որևէ կապիտալ զրոյացվեր։ Եթե Փաշինյանի մարգարեությունը կատարվի, ապա Սամվել Կարապետյանը կդառնա Ռուսաստանի իշխանությունների ուղղակի կամ անուղղակի մասնակցությամբ կործանված հերթական հայ օլիգարխը Լևոն Հայրապետյանից ու Ռուբեն Վարդանյանից հետո։ Շաբաթվա մյուս նորությունն այն է, որ արդեն պաշտոնապես ունենք նաև հակաեկեղեցական քաղաքական ուժ։ Այո, հայ քաղաքական պատմության մեջ թերևս առաջին դեպքն է, որ Մայր Աթոռը պաշտոնապես որևէ քաղաքական ուժի հայտարարի հակաեկեղեցական ու այդ ուժը ճիշտ գուշակեցիք ու դա դժվար չէր գուշակելը քաղաքացիական պայմանագիրն է։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը խստորեն դատապարտում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում առաքելական Սուրբ Եկեղեցու վերաբերյալ մերժելի դրույթների ընդգրկումը, այդ մասին ասված է Մայր Աթոռի հայտարարության մեջ։ Եկեղեցու դեմ ակնհայտ ապօրինի գործողությունները շարունակելու նախընտրական խոստումներով եւս մեկ անգամ դրսևորվում է իշխող քաղաքական ուժի գաղափարախոսության հակաեկեղեցական ողջ էությունը եւ նպատակը, որթեգրված օրինախախտ գործելավոճը ազգավնաս է եւ բացարձակ անթույլատրելի, այն հակասում է մեր աշխարհասփյուր ժողովրդի շահերին, վտանգում ազգային արժեհամակարգի հիմերը եւ խաթարում հոգեվոր անվտանգությունը, մասնավորապես ասված է Մայր Աթոռի տարածած հայտարարության մեջ։ Շաբաթվա մյուս հիշարժան դրվագը ԱՄՆ պետդեպարտամենտի հայտարարություն էր առ այն, որ թրիփը շարունակում է մնալ Միացյալ Նահանգների առաջնահերթություններից մեկը, քանի որ այն ունի Հարավային Կովկասում եւ դրանից դուրս խաղաղությունն ու բարեկեցությունը խթանելու ներուժ, այդ մասին հայտնել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը ի պատասխան Armenpress-ի հարցման։ Պատասխանում ասված է, որ թրիփը կապահովի տարածաշրջանում միջազգային եւ ներպետական անխոչնդոտ փոխկապակցվածություն, ընդլայնելով տնտեսական աճի եւ բարեկեցության բարձրացման հնարավորությունները։ Թրիփի եւ հարակից պայմանավորվածությունների մեկնարկին աջակցելու նպատակով Միացյալ Նահանգները ստանձնել է $145 միլիոն նախնական պարտավորություն, որը կբացի տարածաշրջանային կայունությունն ու տնտեսական աճը, ասված է պետդեպարտամենտի պատասխանում։ Այս հանդիպման համար նախատեսել էինք այսքանը, ամուր եղեք ու մի քիչ էլ զգույշ, կհանդիպենք։